Այսօր երեխաներս իրենց շեֆ խոհարարներ են զգալու, ինքնուրույն են հավաքելու իրենց նախընտրած բուրգերները։ Սկզբում պատրաստում եմ բոլոր բաղադրիչները, երկու կողմից կարմրեցնում բուրգերի հացերը, աղում տավարի միսը, ես ավելացնում եմ աղ, սև պղպեղ և ծխեցրած պապրիկա։ Երկու կողմից տապակում եմ միսը, երբ գրեթե պատրաստ է, հալվող պանիր եմ դնում և թողնում եմ 1 րոպե։ Առաջին սոուսը կլինի սլաբադայի տոմատի կեչուպը, երկրորդ սոուսի բաղադրիչները կթողնեմ նկարագրության մեջ, ի դեպ անմահական սոուս է։ Ամեն ինչ պատրաստ է, հիմա կանչում եմ երեխաներին, տեսնենք, թե ոնց կհավաքեն։ Ճիշտ է։ Բում։ Հիմա ֆանտաստիկ։ Բանջարեղեն չեմ սիրում։ Ես սոխ չեմ, սխտոր է, այստեղ սոխ։ Սոխ չեմ սիրում։ Ֆինալնի պամիդորն անենք։ Հաց։